Եկեղեցու զանգերի ներքո հայ կաթողիկե եկեղեցու հոգևոր դասը շարժվում է դեպի Սրբոց Նահատակած եկեղեցի, որը կառուցվել և ոցվել է 2015 թվականին։ Այն որպես հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի խորհրդանիշ, ի նշան նահատակների հիշատակի կրում է Սրբոց Նահատակած անունը։ Աթորանիստ եկեղեցուն պատարակով սկսվեց Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի և Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկե եկեղեցու նորանշանակ առաջնորդի կահակալության արարողությունը, որը գլխավորում էր Կիրիկյոտան կաթողիկե հայոց հայրապետ հայր Ռաֆայել Պետրոս 21-րդ պատրիարքը։ Հայ կաթողիկե եկեղեցու առաջնորդությունն այսօրվանից ստանձնեց հայր Գևորգ արքեպիսկոպոս Նորատունկյանը։ Օրեր առաջ նա արքեպիսկոպոսի տիտղոս է ստացել Ռոմի պապ Ֆրանցիսկոսի կողմից։ Հայր Գևորգ արքեպիսկոպոս Նորատունկյանը հաջորդում է 2021 թվականի սեպտեմբերին տան են Կիլիկիո կաթողիկե հայոց հայրապետ ընտրված Ռաֆայել Պետրոս 21-րդ պատրիարքին, ով Հայաստանի և Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկեների առաջնորդի պաշտոնը վարել է 2011-21 թվականներին։ Գևորգ արքեպիսկոպոս Նորադունգյանը զմարի պատրիարքական գղերի միապան է, ինքը հալեբեն է ձակումով, ունեցած է շատ կարևոր պաշտոններ, ուրեմն եղած է զմարի անշուշտ միապան, ապա անցած է Լևոնյան վարժարանի որպես մեծավոր, եղած է Ֆրանսայի մեջ առաքյալ ժողովրդաբետ, պաշտոնավարած է նաև Ռուսաստան։ Արարողությանը ներկային նաև Ռոմի Ֆրանցիսկոս սրբազան քահանայապետի բանակնացները, որոնք հանդիսավորությամբ փոխանցեցին Ռոմի պապի կոնդակտն ուղված նորանշանակ առաջնորդին։ Այն ուղերձեր նաև հավատացյալներին հավատարի մնալ եկեղեցուն և հոգևոր հավատին, միաբանվելու նոր առաջնորդի շուրջ։ Կաթողիկե եկեղեցու ղեկավարումը հանձնելով նորանշանակ առաջնորդին տան են Կիլիկիո կաթողիկե հայոց պատրիարք հայր Ռաֆայել Մինասյանը պատգամեց հավատացյալներին աջակցել առաջնորդին համայնքներում ամրացնել հավատքն առաստված ու ավելի զորացնել եկեղեցիները տեր կանգնել հոգևոր արժեքներին։ Եկեք համաձայնվեք այսօրվանից, որ միակ փոխատարձ սիրով և փոխատարձ վստահությամբ մենք կրնանք ինչպես նշեց ամենաբադիվ և քերերչանի հոգևոր դերը հայ կաթողիկե առաջնորդ տարանի Հայաստանի և Արևելյան Եվրոպայի նավը հառաջ դանիլ, դեպի խորերը, պնդրելով, աշխատելով, նվիրվալակել կործելով բոլոր մեր կյանքը իսպաս Աստծո արկայության։ Պիտի վստահենք իրար։ Գերաշնորհ հայր Գևորգ արքեպիսկոպոս Նորատունկյանը հավատացյալներին ուղված խոսքում նշեց, որ գահակալությունը կաթողիկե եկեղեցում երկյուղով է ստանձնում, այն հատկապես մեր ժամանակներում համարելով չափազանց բարդ ու դժվարին պարտականություն։ Կաթողիկե եկեղեցու հետևորդները քիչ են նաև Շիրակի մարզում, 10-ից ավելի համայնքներ կաթոլիկ քրիստոնյաներով են բնակեցված, մարզում գործող 9 կաթողիկե եկեղեցի կա։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։